Սեն ցայկել էլի։ Երկու վիրավոր։ Մեկին գայ ավտոյով են տեղափոխել, մեկին Սևանի հիվանդանոցի բժիշկները։ Ինչ են իրա հետքերն է։ Հա, այդ է։ Իրա հետքերն է։ Մի տենանք, բայց երբ կգա կրանը։ Լրիվ մոխիր է դարը։ Աջան, ի՞նչ է դից ախպեր։ Ես սովոր եմ։ Հալը ծխում է, հա։ Բարձրացնում ես։ Հա, հեսա գալիս եմ։ Հա, լավ դե։ Մտամ սովետական ավտո շատ կա, դու եկեք կանես, մեկը գա խփի, բռնեմ նկարեմ։ Քո հանի նոր մտեք մեն, ընդ մի մտի, հեսա հանի կանիս, ախ, կթապի չէ, սաղ վարվել ա բայց։ Ապեր կատ է, հետա հանում է դիտեք, է, ապեր ամեջ ու էր։ Հարաս մեր կիս պրաս է դեմ։ Ախպեր ես են արի։ Չէ կարող է հենց ենի։ Ախպեր մի վարկյան հետ, մի վարկյան հետ։ Չի ելնում։
հետ ընկեր, ընկեր հետ։ Կելնին բայց։ Չէ, լարը չէ, երկաթը, երկաթը։ Չէ։ Երկաթը չի էլի, սեղմը վել է։ Շատացել ազգում ես։ Բա։